Bir de bitir bunlara. Karga çarşkatı. Tatlı mı bes primitif mi da zor kendi elmarte. Մնացիր դու ինքդ դեղունը կորոշես ինչպես անես։ Իսկ եթե մեր այս սցենարը չաշխատեց, մենք ուրիշ տարբերակ կառաջարկենք։ Լավ, ես ուզում եմ լիարժեք ինֆորմացիա ստանալ Միրոյի ու նրան ամենամոտ կանգնած մարդկանց մասին, ովքեր են ինչ են շնչում Չովակում։ Մի խոսքով ամեն ինչ։ Այդ ինֆորմացիան դու կստանաս։ Լավ, բիզնեսի։ Եթե ամեն ինչ բարաճով անցավ, դու անմիջապես կապի մեջ կմտնես կապիտանի հետ, միայն կապիտանի, հարգեղած դեպքում ինձ հետ, ցանկացած մարդ, եթե այս հարցով մոտենա քեզ, ուրեմն առնետ է։ Ներողություն։ Ալո, ասաստրեք։ Արագացեք, շատ ձերիք երեխայ։ Լևոն, Լևոն, մենք հիվանդանացում ենք, շուտ արա, հասի, խնդրում եմ, շուտ արա։ Ինչ է պատահել, ասեք։ Լևոնիկը լավ չի, մատացել է։ Մի կերպ հիվանդանոց ենք հասցրել։ Լսի, աչքերը փակելով ոչինչ չի խոսում։ Լևոն, խնդրում եմ, շուտ արա, հասի, շտապիր։ Լավ, ես գալիս եմ, հենց հիմա, հենց հիմա, լավ։ Ինչ է եղել, Լևոն։ Ես շտապ հետ եկել եմ, Թորանս տեղափոխել եմ հիվանդանոց։ Ես կարող եմ գալ քեզ հետ։ Պետք չէ, աշխատեք։ Գնդապետի թորնիկը ծանր հիվանդ է։ Լավ, հիմա մեզ հարկավոր է մտածել, թե ինչ ենք անելու։ Մենք շատ քիչ ժամանակ ունենք վարել։ Ալո, Սիփան, դուք եք ընդունում տան նման, հա, դե հեսա գալիս եմ։ Շատ եմ խնդրում, էլ մի լացի էլի։ Այ կտեսնես, որ Լևոնիկիս հետ ամեն ինչ լավ է լինելու։ Չգիտեմ ինչի ես վստահ եմ դրանում։ Ախր որտեղից ես վստահմա, որտեղից։ Բժիշկն ասեց, եթե մոտակա շաբաթների ընթացքում վիրահատությունը ճարվի, եւ չգիտենք երեխո հետ ինչ կլինի։ Գիտեմ։ Ստվածին, ես էլ չեմ դիմանում։ Արմեն, ոնց է երեխան։ Որ ներս տարան դեր գիտակցին չէ եկել։ Բաբա։ Գիտեմ տղաս, գիտեմ, դուք ես տեղ սպասիք, ես մենք խոսեմ ժիշկի հետ։ Ես էլ եմ գալիս։ Այ։ Բարև ձեզ։ Ես շտապ պետք է տեսնեմ բժիշկ Վարդանյանին։ Բժիշկ Վարդանյանը գրել ընդհանրացման գործում։ Բարև ձեզ։ Բարև, շնորհակալ եմ։ Ոնց է Լևոնիկը բժիշկ։ Վիճակը կայունացրել ենք, գիտակցությունը տեղն է եկել, բայց դեռ մի քիչ թույլ է։ Իսկ կարող եմ տեսնել երեխուն։ Չէ, հիմա չէ, հանգստացնող ենք ներարկել, թող մի քիչ քնի, հանգստանա հետ։ Բժիշկ, կարող եմ զրուցել։ Ուրեմն համեցեք իմ կաբինետը։ Ստեք խնդրեմ։ Շնորհակալ։ Բժիշկ, ինչքան ժամանակ ունի թորնիկս։ Մի քանի շաբաթ, հաստատ չեմ կարող ասել, չնայած հիվանդությունը ագրեսիվ ձևով կարող է զարգանալ և այդ ժամանակը կիսով չափ կկրճատվի։ Իսկ եթե մենք գումարը ժամանակին գտնենք, դուք երաշխավորում եք, որ Լևոնիկը կլավանա։ Ինչպես գիտեք, բժշկության մեջ 100%-ով ոչինչ ասել չի կարելի, բայց եթե վիրահատությունը լավ անցնի, ես վստահ եմ, որ ձեր տղան կապակինվի։ Բժիշկ, ես հետաքրքրվել եմ, տեղեկացել եմ, որ
Վոնուղերի պատրաստման համար անդրաժիշտ են հատուկ դոնորներ։ Կա արդյոք այն դոնորը։ Ոչ մի դոնոր պետք չի։ Ես կստանձնեմ դոնորի դերը։ Ցավոք, ձեզանից վերցրած անալիզները հույս չեն տալիս, որ դա հնարավոր է։ Սակայն ես կապվել եմ գերմանական այն կլինիկայի հետ, որտեղ պետք է անցկացնեմ վիրահատությունը, եւ նրանք ինձ ասացին, որ հենց այս պահին կա այդպիսի մի դոնոր, որը լիովին համապատասխանում է Լևոնին, բայց պետք է շտապել, քանի որ մինչեւ վիրահատությունը միայն մի քանի օր նախավիրահատական պրոցեդուրաների վրա է անցնում։ Լավ, ուրեմն նորից կապվել այդ կլինիկայի հետ եւ հայտնել, որ համապատասխան գումարը կլինի։ Ամեն ինչ այնքան էլ հեշտ չէ։ Ինչու՞։ Նախ ես պետք է երաշխավորագիր ուղարկեմ, ապա գումարի չեքը, որպեսզի ձեր թորնիկին նրան գրանցեն իրենց մոտ։ Երբ է պետք դանել։ Որքան շուտ, այնքան լավ։ Հիմա ամեն ժոպեն թանկ է ձեր թորնիկի առողջության համար։ Լավ, բժիշկ, ես կաշխատեմ մի քանի օրում կարգավորել այդ հարցը։ Լավ, ես կսպասեմ։ Բժիշկ, հենց երեխին արթնացավ, խնդրում տեղյակ պայք, որ տեսնեմ։ Անպայման։ Միրոպես սպասի, պա։ Bob!